գործ կազմակերպելու մեջ։ Երևանում բացվել է մարդասիրության աչքերով խորագրով ցուցահանդեսը, որին ներկայացված են Aurora մրցույթի լուսանկարներն ու կարճ ֆիլմերը։ Ընդհանուր թվով 1237 լուսանկար 48 երկրից և 184 ֆիլմ 27 երկրից։ Դրանք ժյուրին ընտրել էր մրցույթի նախորդ փուլերին։ Ցուցահանդեսի վերջում պարզ են դարձել հաղթողները։ Առաջին մրցանակը ստացել է արցախցի լուսանկարիչ Արեգ Բալայանը, իսկ արջ ֆիլմերի մրցույթում հաղթող է դարձել կոլումբիացի Մարիա Ֆերնանդա Մորենո Բելտրանը իր ցանկություն ֆիլմով։ Մենք շատ քիչ բանից ենք ընտրել եւ կարծում եմ ինչ-որ չափով լուսանկարչական մի քիչ որակ Aurora-ի որակին զիջում, այդ իմ սուբյեկտիվ կարծիքն է, Ջոնը նախագահ է ստեղ չի, որ ինքը ասեր, ես կուզենայի, որ մի քիչ այն մակարդակը կարողանայինք ֆոտոներով ցուցադրել։ Երևի միջազգային մասը մի քիչ հաջող այդ մակարդակը չենք ունեց, չենք ստացել, այդ դրանից տեղացիների գործն է մի քիչ շահել։